Արիցոցի խամար գաղտ, էրդին, նախևարի, շայի զլաբար առաղաց կիտխըտ։ Հոդի դա նիտխեպա սիցոցխլ է, չանասախիր ոտի դա նարից կենցույս սոցխալի ադամիան։ Չասախույս մոմենտի դա։ Ալբատ ոտխի թույս մեր է, անունա Մերթի ուկը չանասախս թավիստավատ, չանասախի ուկը չնդեպավ դետիս մուցելշի դա, աբորդի արիս ձալիան, ձալիան դիդի ծոդվա կալիստույս։ Սուք եմ խարստա ուջերցորը աբորդիս ակրծալոս, դու սախանցիպո ակրծալոս։ Ունա բավսեպիտ, այի բատնել դա գայիս այդնում արը, աբորդիկ ունը գամորից խուլ էրպես։ Աբորդիս գակետեպա խոլավարյան չի արիս ծոտվախ մերտիս տորշի։ Մոմխրա իկնեմից տորը սախնցիպամ աբորդիրո ագրծալոս։ Իկնեմի հաղացայի խմերթանդա իղոս ախլս դա անդգակ է թուսաբորդ։ Չելո հեգուլացի է իղոս մագրամ, ծալսաղատ ակրծալ ուլի որսուլովի շեցխոյդ անդա իղոս։ Հատոմ արուդա իկրծալ։ Իմի տոմրոմ ամիտ չեն շեիզլեպա Մային ծամ ակրձալուվիս չույն շայիլևա գացիլևիտ մետի զիանի մողուտանոտ սազոգադոյելոս։ Դու սազոգադոյելով այիղեպս տավիս տավզես ռուն ու ասա խաշոբիլևս ասե ունդա իղոս ես ձեսիտ։ Մաշին ակրձալու ախալ շոբելիս հելշե ուխեպլովա։ Դու արա այս դացո, մաշին շոբել սաղ ուպլեպա, թավիս ես ազլեպլովեպիս շեպասեպա, խողել ասուկետիսա չէ ուզլիա։ Կադացկույտոս թավիսի բետի կադացկույտոս թույտոն, ա Չյն սինապրեպս ծխրածմա խերխե ուլի ձեղավ դատ, մրավալ շույլիան է բի իխոն են, շույդի ռուադա ատ շույլզենակ լեպի, հարգավ դատ մագալթատ չեմ բեպի աս, բեպի էպս, չեմ սինապրեպս դա, սա սուրոյլի ասվանայրատ վերգավ Ունդա իղոս ագրձալում է։ Հա ունդաքնան ինքանվմա ռոմլաբից մագարիթը դարիան գավուպատի ուրեպիս մսխոյր պլեպի։ Մակշյան տխավաշիր, ոտա աբորդիարի ագրձալում։ Մագա սարար, շնելովաս, սոցխլի արուդամոք։ Մակշյան գադայց գոտել է բամդեղունդը մի միտն են ռավեց, դալ սավուբարի, սասուլի էրով երեպտան էքիմ թանդը, մեմ այնց արվ եմ խրովի աբորդեմիս ռեգալիզացիաս։ Առավիտար չեմ թվաչ առակ, աբորդզգակետեղույս ուպլեպ Արարի գամարդլևա, առանայերի եմիսիրով նաղոպի ուդանաշավոլու դաղուպոս ակութարի ենցիատևի, թան միտում էտես պրովիլդան գամունդիանր եքիմ է բիվարդ, չու են էխա զուստատմանդան մոտիվարդը սկալի, ադամիանի, դա մաս արուխ արդես, ադամիանի դա իմ իզգանած շույլիս գաչենած ալբատ ծալին ձնելի իքնևա, դա առասասուրվելի, մագրամ շույլի մայն չէ ուղ արդևա։